Ինչու եք գտնում, որ կեղծված էին ընտրությունները եւ իշխանություն գողացված։ Որովհետև գողացել են։ Ո՞վ է գողացել։ Նախին եւ ներկաները։ Ինչքան ձայն են գողացել։ Չեն կարող ասել, բայց այս ռեզուլտատը չպետք է լիներ։ Ինչ արդյունք պիտի լիներ։ Բավականին նորմալ արդյունքների ենք սպասում։ Սահմանադրական դատարանից ինչ սպասելիքներ ունեք։ Ոնց որ նշել է մեր առաջնորդը, սպասելիքներ տենց չենք կարող ասել ինչ կլինի արդյունքները, բայց մենք մեր գործընթացը անում ենք։ Իսկ Վարդան Ղուկասյանին ինչու եք սատարում։ Որովհետև միակ քաղաքական ընդդիմադիր ուժն է։ Մնացածը ընդդիմադիր չէ։ Բնականաբար ոչ։ Ինձ համար։ Շնորհակալություն։ Ինչու եք պահանջում ազատություն Վարդան Ղուկասյանին։ Ցավը տանը մենք ինչ ենք պահանջում ենք, որ գա երկիրը շտկի։ Այս սաղ շակալները գրավել են, մեկը մեկին պաստալով եկել են։ Ռուսը Նիկոլը, Սերժը, Քոչարյանը տվել են, սարքել են, բաբկին դրել են, փակել են խեղճ մարդուն։ Խի չեն թողում, դա բանը ընտրությունը անցավ, խի չեք թողում, արա, այդքան վախեցած եք։ Ընտրությունից հետո խի չեք թողում, արա, ինչ պետք է անի։ Մեկը չի գալու Հայաստան, ուրիշ տեղ որ գնա, էլի ուրիշ բան, բայց խի չեք թողնում։ Տվել են, այնքան են տվել, կապել են, կաշառել են, որ են խպտված թռամփ են։ Մի թռամ, մի թռածնել են, հա։ Ներվայնանում եմ, ցավը տանեմ։ Մի ներվայնացեք։ Ընտրությունները կեղծված էին։ Միլիարդ 99 ու մի հատ էլ 9 տասնորդական։ Ով տանեմ։ Կարող եմ մի քիչ շատ եմ ասում, բայց հոգեբանությունը է դա։ Բա քիչ առաջ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը անցավ եւ ասաց. Իրենք են, քույրիկ ջան, ով է, Նիկոլ, չէ, սաղ էլ Նիկոլ են։ Նկարչություն է արել այսինքն։ Նկարչություն չէ, Ռեմբրանդտ է, Պիկասո է։ Սաղ տվել անցել են, մի հատ ձեռով խփում են, կոպիան հանում են։ 100 տարվա սարքած գործ է, կանվեր է, եթում է։ Խեղճ ժողովուրդը, կներեք, հետ պոկելով մի տեղից գնացին, չարչվեն, շատով քչով էլի նույն բանը սների սարքի խաղեն։ Ինչ դե։ Այդ դեպքում ի սկզբանե, եթե պարզ էր, որ այսպես է լինելու, այսինքն նպաստելու են իշխանության վերարտադրմանը, իմաստ ուներ այդ դեպքում մասնակցել ընտրություններին։ Դե մի ոնց էր ասում, անճարը կուտի փանջարը։ Ինչ անենք։ Չէ, մեր ժողովրդի կողմից եք ասում։ Հա, ինչ անի խեժը, պետք է գնա մի բան անի, որ իմ ես 100 տարի ընտրում եմ, ճիշտ է, բայց էլի ինչ անես, էդ է։ Իսկ ինչ ճանապարհ եք տեսնում իշխանությանը հեռացնելու։ Պարսկաստան։ Պարսկաստան։ Պարսկաստանը ուժը ուժեղան է, այդ էս լավ արեց, այդ Ամերիկային դրեց, սաղին ծալեց, իմի դրել է մորմոնի նեղուց սաղ իրանով է։ Ես նկատի ունեմ Փաշինյանի իշխանություն։ Դե Փաշինյանի իշխանությունը դուց է գալել։ Սաղը դե մեկը մեկի սետ բանով։ Պարսկաստանից է կախված Փաշինյանի իշխանության վերարտադրումը։ Ես դենց եմ կարծում, քույրիկ ջան, ճիշտ եմ, չէ՞։ Այդ որ ռուսեն չեմ սիրում, это моё мнение։ Ռուսերեն էլ եմ, էլի դպրոց եմ գնացել, Բելինսկի դպրոց։ Այսինքն հայ ժողովրդից ոչինչ կախված չի։ Կախված է, ոնց կախված չի, կախված է, որ այսքան ոչխար մեկը չի գալի, արա։ Կներեք, քույրիկ ջան, ինտոնացիայով եմ ասում։ Արա վաղ էսա թուրքերն են լցում, թեկուզ էսա լիքը թուրք են, էլի ինչ է, նոր հաղորդումը, թե էսա լսաղ էլ թուրք են, էլի։ Սրա սա կողմնակիցները թուրք են։ Արա էլի թալնեք, արեք, բան արեք, բայց ազգե պայեք, տես Ալիևը տես ոնց անում, սաղին կապել է, սաղին իրենով արեմ, մի հատ կայնակ ինք տանում, հարցերը լուծում ենք, արա բան արեք, այդքան հայություն կա միլիոնատեր, բռնեք ժատին Պուտինի։ Ամենը չան ուզում։ Եթե ժողովուրդը փողոց դուրս գա, կարող է իրավիճակ փոխել։ Մեկ անգամ մեկ, բայց էսա նենց են արել, որ էսա Վարդան Ղուկասյանն է մեկը, որ ուզում է մի բան անի, դրա ընտրությունից հետո խի չեք թողում։ Թողեք, արա, թողեք, մեկը հավեր չեք, արա, ինչ անեք, վերջը ուտելու եք, արա, դիշովկեք։ Պարզ է, շնորհակալություն։ Ու իմանան որ պրյամոյ բան, որ երկու անգամ էլ դատված եմ, կարան հանգիստ գան, 44-13 բնակարան, հա։ Բա հեսա կգան հետևներից էլ։ Դու գան, ինչ ալե։ Ստեղ էլ ա բեր, տնտեղ էլ ա բեր, սանատորիա, կետան կնստենք։ Սաղ կյանք ես մի փողերը ունեցել եմ, մի կտոր հացով կարող է գալադով կայել սաղ կյանք, խնդիր չունեմ։ Դու գան։ Բա որ սաղ փախտեմ, կսենք չգան, չգան, հետո գալում են իրանց աղբերները, двоюродные աղբերները։ Ալիևներն են գալու։ Դոկումենտով, սրանք հայկական բաներն են։ Այսինքն ձեր տուն խուզարկելով, ձեզ գալ ասֆալտին փռելով, բանով չեն վախացել։ Ինչ պետք է փռեն, փռեն ու փռեն, փռեն իրանք են փռվում, ինձ ինչ փռեն։ Ես գոռոզ տղա եմ, ազնիվ մաքուր։ Ինչ պետք է անեն։ Ամոթ իրանց։ Հեսա մեր ժողովուրդը կայնած է, կարծում ես, սա իրանց աբիդնի չէ։ Հիմա որ լավ ելներ, են ելներ, բանանեին, էթան, կայնել են իրանք իրանց չեմ ուզում էլի, խեղճ ժողովուրդին է սաղին, այդքան օրգանի, սաղ նորմալ մարդիկ են, բերում են շեն, խեք բերում, խեք զորում, արա։ Խեք մարդկանց զորով բան անում։ Պարզա ձեր անունն ազգանունը։ Արամ Վիրաբյան, Արշակի։ Շնորհակալ։